Պապիկյանը եւս մեկ անգամ անդրադարձավ, հա, ՀԱՊԿ-ի հետ կապված Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, նա վերահաստատում է, որ Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս չի գալիս, բայց մտահոգված են, որ դուրս եկողներ կան Հայաստանից։ Արդյոք նկատի ունի Նիկոլ Փաշինյանին, որը պատրաստվում է Հայաստանից դուրս գալ, թե իրականում ՀԱՊԿ-ից դուրս գալու, այսինքն մեզ այնքան վատ պահելու, մինչև որ ՀԱՊԿ-ից մեզ դուրս հանեն, որն է ի վերջո իրականությունը։ Երկրորդ, այն ինչ տեղի ունեցել ամիսներ շարունակ, տեղի ունեցել դեռևս 19 թվականներին, ու այն ինչ տեղի ունեցել ընդհանուր առաջ կապված քաղաքականի գրականի մոխայից վերջից, հստակ պարանջարկման քաղաքականության լսելում է, որով հայկական կողմը փորձում է ցույց տալ իր մոտեցումը ՀԱՊԿ-ի։ Մի զուգար է դրպատանում։ Իշեցնել, որ Հայաստանը ու պաշտոնական Երևանը հրաժարվեց ՀԱՊԿ-ի փոխօգնության աջակցության ծրագրից, որը ըստ ԶԱՍ-ի պարունակում էր նաև այն ժամանակը փոխակապարի, պարունակում էր նաև սպառազինության աջակցություն։ Պատճառաբանելով դա քաղաքական գնահատականի բացակայություն։ Արկայն նաև այն երկեր, մասնավորապես, նախորդ, երկամսյա ԵՄ-ի դիտորդական առաքելությունը, որից հետո, որի ժամանակ եղավ 15-ից ավել լոտերի շրջանի հավաքում, որի վերաբերյալ չեղավ քաղաքական գնահատական, բայց հաջորդ առաջարկության հայաստանյան հավելում։ Նորից խնդրում եմ հաշվի առնել այն մասը, որ ես կողմում ցանկացած միջազգային ներգրավվածության, որը իրապես նպաստում է Հայաստանի և Արցախի ամբողջական համակարգերի գնացմանը։ Ուղղակի ես ուզում ցույց տալ, թե ինչքան երկակի ստանդարտներ են գործում։ Պարոն Մամիջանյան, այդ հարցի հետ կապված մի հավելում, փորձագետները մտահոգություն ունեն, որ Ռուսաստանը հաշվի առնելով այս տարածաշրջանում իր հետաքրքրությունները և Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը Ռուսաստանի տարածաշրջանից դուրս բերելու հետ կապված, մտահոգությունն է, որ կարող է երկրորդ Ուկրաինա դառնալ Հայաստանը, ինչքանով է դա հնարավոր։ Եկեք ես պետությունների անուններ չտամ, բայց ամեն դեպքում ասեմ, թե հարցը ինչ եմ մտածում։ Բոլոր այն երկրները, որոնք երբևէ համարձակվել են սեփական երկրի տարածքում, սեփական շահերը դարձնել աշխարհակայական ուժային կենտրոնների բախման պատերաբեմ, շատ բարդ ավարտ են ունեցել կամ ունենում։ Շատ շնորհակալություն։